Չար ծառա, քո ամբողջ պարտքը քեզ շնորեցի նրա համար, որ աղաչեցիր ինձ։ Իսկ պետք չէր, որ դու էլ գտայիր քո ծառայակցին, ինչպես ես էլ քեզ գտացի։ Երկնքի արքայությունը նմանվում է մի թագավորի, որ որոշում է իր հաշիվները կարգադրել իր ծառաների հետ։ Նրա մոտ է բերվում 10,000 քանքար պարտք ունեցող մի ծառա, և քանի որ չէր կարող վճարել իր պարտքերը, թագավորը հրամայում է, որպեսզի վաճառեն այս ծառայի կնոջը երեխաներին ու իր ամբողջ ունեցվածքը։ Եվ ծառան ընկնում է իր թագավորի իր տիրոջ ոտքերը, երկրպագելով աղաչում է նրան, որ համբերող եղիր իմ հանդեպ, և ես ամբողջը կվճարեմ։ Թագավորը գթալով ծառային նրան շնորում է իր ամբողջ պարտքն ու ազատ է արձակում։ Ծառան դուրս գալով տեսնում է իր ծառայակիցներից մեկին, որ իրեն պարտքեր ընդամենը 100 դահեկան, և Քրիստոս ասում է, որ խեղդում էր նրան ու ասում, որ վճարիր ամբողջը, ինչ որ պարտք ես։ Ծառայակիցը նույն բառերով դիմում է իր եղբորն ու ասում, որ համբերող եղիր իմ հանդեպ և ամբողջը կվճարեմ քեզ։ Սակայն անխիղճ ծառան առանց գթալու նրան բանտն է հանձնում, որպեսի մինչև վերջին դահեկանը վճարեր իրեն։ Այս ամենը տեսնելով, մյուս ծառաները գնում են թագավորի մոտ և պատմում են նրան ամբողջը, ինչ որ տեղի էր ունեցել։ Թագավորը հետ է կանչում անխիղճ պարտապան ծառային, որ 10,000 քանքարի պարտք էր ի սկզբանե, և ասում է, որ չար և անպիտան ծառա, ամբողջը քո ամբողջ պարտքը ես քեզ գտացի և քեզ շնորեցի, որովհետև աղաչում էիր ինձ։ Արդ պետք չէր, որ նույն կերպով նաև դու գթայիր քո ծառայակցին, ինչպես որ ես էի արել։ Եվ առակը վերջացնելուց հետո Քրիստոս ասում է, որ այսպես պիտի անի նաև իմ հայրը, որ երկնքում է, ձեզանից յուրաքանչյուրին, եթե սրտանց չներեք ձեր եղբայրներին իրենց հանցանքները։ Շատ կարևոր է ուշադիր լինել, որ առակը պատմվում է անմիջապես Պետրոս առաքյալի հարցից հետո։ Պետրոս առաքյալը մինչև առակը հարցնում է, թե ասում է, Տեր, եթե եղբայրս իմ դեմ հանցանք գործի, քանի անգամ պետք է ներեմ նրան, 7 անգամ։ Եվ Քրիստոս պատասխանում է, որ ասում եմ ձեզ, ոչ թե 7 անգամ, այլ 70 անգամ, 7 անգամ պետք է ներեք։ Անշուշտ, երբ որ Քրիստոս ասում է 70 անգամ 7, պետք չէ հասկանալ, որ 490 անգամ ներելուց հետո 491-րդը արդեն չպիտի ներենք, բայց ամբողջ ընթերցումն այն է, որ Պետրոս առաքյալը, երբ որ հարցնում էր Տեր, 7 անգամ պետք է ներենք, Պետրոսը կարծում էր, թե ինքը մեծահոգաբար է հարցին մոտենում, որովհետև հրեաների մեջ սովորություն կար, որ եղբայրը եղբոր դեմ, եթե նույն հանցանքը, նույն սխալը 3 անգամ գործեր և 3 անգամ էլ դառնալով ասեր, որ ներիր ինձ, եղբայրը պիտի ներեր, բայց 4-րդ անգամը արդեն կարող էր չներել։ Ուրեմն Քրիստոսի բերած օրինակը, ի տարբերություն Պետրոս առաքյալի, շեշտը դնում է ոչ թե քանակի վրա ներման, այլ չափի վրա, որովհետև ամբողջ առակը ներման քանակի մասին չի խոսում, այլ թե ինչն է ներվում։ Առակը բաղկացած է հիմնական 3 մասերից։ Առաջին դրվագում մենք տեսնում ենք թագավորին և անպիտան ծառային առաջին հանդիպման ժամանակ։ Երկրորդ դրվագում մենք տեսնում ենք անպիտան ծառային և իր ծառայակից եղբորը, և երրորդ դրվագում նորից թագավորը և անպիտան ծառան վերջին անգամ արդեն։ Ինչպես Տեր Իսուս Քրիստոսի շատ առակներ, այս մեկը ևս երկնքի արքայությունն է ներկայացնում, գլխավոր հերոսներ ունենալով թագավորին և իր ծառաներին։ Առաջին ծառան, որ իր տիրոջը պարտք էր 10,000 քանքար, աստղաբաշխական մի թիվ է ներկայացնում իրենից այս պարտքը։ Մեկ քանքարը, սա առաջին հերթին կշռի միավոր է, հավասարը 30 կիլոգրամի։ Հին աշխարհում քանքարով կամ տաղանդով, այլ կերպ ասած, չափում էին արծաթի կամ ոսկու քաշը։ Եթե մնացորդած գիրքը թերթելու լինենք հին կտակարանում, պիտի տեսնենք, որ Դավիթ արքան տաճարի որմերը պատելու համար 3000 տաղանդ կամ 3000 քանքար ընտիր արծաթ և 7000 քանքար ընտիր ոսկի է նվիրաբերում տաճարին, այսինքն սա ահռելի մի գումար էր կազմում։
հին աշխարհի պատմիչներից Ֆլավիոսը, հրեաների պատմիչներից, ասում է, որ Գալիլեայի եւ շրջակա տարածքների ամբողջ հարկերը միասին, որոնք տրվում էին Հռոմին, կազմում էր ընդամենը 600 քանքար, որը շատ անգամ ավելի քիչ է, քան այս Պարտապան ծառայի պարտքը, որ 10,000 քանքար էր կազմում։ Այսինքն, այս ծառան իր թագավորին պարտքեր մոտ առապես 300,000 կիլոգրամ կամ արծաթ, կամ ոսկի, որը որքան էլ որ ծառան սիրված լիներ, ընդունված լիներ, ինչպես հին աշխարհում շատ անգամ մենք տեսնում ենք, միևնույն է, անհնար էր, որ որևէ ծառա կարողանար իր տիրոջից, իր թագավորից 300,000 կիլոգրամ արծաթ կամ ոսկի պարտքով վերցնել։ Այստեղ ուրեմն հասկանալի է դառնում, որ Քրիստոս առաքի մեջ եղած թիվը, պարտքի չափը չափազանցնում է միտումնավոր կերպով, ցույց տալու համար, թե որքան ողորմած եղավ, որքան գթասիրտ էր թագավորը իր ծառայի հանդեպ։ Թագավորը, ինչպես եւ շատ այլ առակներում, խորհրդանշում է Աստծուն։ Եվ թագավորի ներողամտությունն էլ խորհրդանշում է մեր տիրոջ կողմից զոհաբերությունը մարդկության փրկության համար։ Որովհետև ինչպես առակի մեջ ծառայի պարտքը անասելի մեծ էր, նույնպես եւ մարդկանց կյանքում Քրիստոսի ժամանակ պարտքը, մեղքը այնքան մեծ էր, որ երբևէ մարդը ինքն իրենով, ինքն իր ուժերով չէր կարողանալու ներման արժանանալ։ Ահա այս է պատճառը, որ առակը մեզ հստակ ցույց է տալիս, որ տիրոջ ողորմությամբ է, որ պարտքը վճարվեց, Աստծո զոհաբերությամբ է, որ մարդիկ կարողացան իրենց մեղքերից ազատագրվել։ Ծառան, որպես կանոն, ներկայացնում է ամբողջ մարդկությանը իր մեղքերով, իր ամբողջ պարտքերի հետ միասին։ Եվ հետաքրքիր է, որ ասում է, որոշեց կնոջն ու որդիներին էլ վաճառել, ունեցվածքն էլ վաճառել, բայց միևնույն է, չկարողացավ պարտքը վճարել։ Սա նաև ցույց է տալիս, որ եթե ամբողջ մարդկությունը վերածվեր, մահվան դատապարտվեր կամ կորուստի մատնվեր, միևնույն է, մարդիկ իրենց գործած մեղքի համար չէին կարողանալու հատուցման ձև գտնել կամ վճարել։ Բայց ամենահետաքրքիր հատվածը, որ այս մեծ ողորմության արժանացած ծառան մոտենում է իր ծառայակցին է տեսնում եւ սկսում է սրան խեղդել, թե ին պարտքը վճարիր։ Շատ-շատերը ուշադրություն չեն դարձնում, որ այստեղ երկու ծառայակցի մասին է խոսքը, հավասար մարդկանց մասին է խոսքը։ Առաջին ընթերցումով, երբ որ թեթև կարդում անցնում ենք, մեզ թվում է, թե մենք գործ ունենք թագավորի, թագավորին 10,000 քանքար պարտք ծառայի եւ այս ծառայի մյուս ծառայի հետ, որը որ ընդամենը 100 դահական էր պատկ։ Անշուշտ այս թվերի հարաբերակցությունը, որ մեզ կարծել է տալիս, թե ծառայի ծառան էր 100 դահական պարտք, բայց առակը շատ հստակ է շեշտում. Ծառան հանդիպում է իր ծառայակցին, ուրեմն այս երկուսն էլ իրար հավասար էին, եւ առակը մեզ ուսուցանում է, որ մարդը երբևէ չպիտի վարվի այնպես, ինչպես որ անխիղճ ծառան վարվեց։ Առակը ընդհանուր առմամբ քրիստոնեական ներողամտության մասին է, այն մասին է, որ ինչպես որ Աստված ներեց մեզ, նույնպես եւ մենք պետք է ներենք։ Ինչպես որ Աստված ձրիաբար ժամանակին իր զոհաբերությամբ ներեց մարդկության մեղքերը, այդպես էլ այդ ներման արժանացած մարդիկ իրենք պիտի կարողանան ներել միմյանց։ Ներողամտությունը քրիստոնեական աշխարհահասկի անկյունաքարերից մեկն է։ Պատահաբար չէ, որ Քրիստոս տերունական աղոթքի մեջ ենց, մեզ սովորեցնում են ներողամտություն մասին, մեզ սովորեցնում են ներում խնդրել Աստծուն։ Մենք ասում ենք, «Եվ թող մեզ սպարտի մեր, որպես և մեկ թողուք մերոս պարտապանաց»։ Շատ անգամ մեր քրիստոնյաներից մեջ կա կեղծավոր մի միտում, երբ մենք սկսում ենք մարդկանց ներել կամ ցույց տալ, թե ներում ենք, այնքանով, որքանով որ գիտենք, որ Աստված մեզ պատգամ է տվել ներելու։ Շատ անգամ Պետրոս առաքյալի պես մենք էլ ընկնում ենք ուղակի ձևականության հետևից և փորձում ենք ցույց տալ, թե ներել ենք, այնինչ սրտանց մենք չենք ներում։ Երբևէ ձևական կերպով ներումը և ներողություն խնդրելու և դիմացինին ներելու առումով տիրոջ կողմից չի կարող ընդունվել։ Առակը մեզ ուսուցանում է անարժանաբար ներում ստացած մարդու իր եղբորը սրտանց ներելու մասին։ Ուրեմն
Թող Աստված օրհնի ամենքիս, որպեսզի մենք էլ կարողանանք միշտ մեր մտքի առաջ ունենալ մեր բոլոր հանցանքները, մեր բոլոր թերությունները, սխալներն ու մեղքերը, որ Աստված ձրիաբար շնորում է մեզ, ներում է շնորում, այն դեպքում, երբ որ մենք աղաչում ենք։ Առաքը մեզ ուսուցանում է, որ եթե մենք մեր ամենամեծ մեղքերին թողություն ենք ստացել Տիրոջ կողմից ձրիաբար, ուրեմն ինքներս էլ պարտավոր ենք ներելու մեր եղբայրների գործած հանցանքները, մեղքերը մեր հանդեպ, որոնք մեծամասամբ անհամեմատ ավելի փոքր են, քան մեր անձնական մեղքերը, և շատ կարևոր է, որ սրտանցնենք։